2017 թվականի նոյեմբեր ամսվա 9-րդ օրն է եւ եթերային աշխատանք սկսում է հենց Բացենյակը, բոլորիդ մաղթում բարձր տրամադրություն եւ ասում շնորհակալություն, որ ձեր առավոտը վստահել եք մարզայինի առավոտյան հաղորդմանը Բացենյակին ու բարի լույս։ Բարի լույս մեր շատ սիրելի լոռեցիներ եւ մեր բոլոր հայրենակիցներին ենք ուղում մեր ողջույնը, շատ ուրախ ենք, որ իրապես դուք սկսում եք օրը հենց Ֆորտունա Մարզայինի հետ եւ ուզում ենք նշել, որ այսօր գյուտարների միջազգային օրն է եւ այո, մեր կյանքը շատ ավելի ուրիշ կլիներ, եթե չլինեն գյուտարները, չէ՞ որ հենց նրանք են հեշտացնում մեր կյանքը, այնպես չէ՞ Անահիտ։ Այո, եւ նրանց գյուտերը, հայտնագործությունները ավելի են դյուրին դարձնում այն հնարավոր գործառույթները, որոնք մենք կյանքում բախվում ենք։ Ինձ համար դες ինչն է ամենազարմանալին եղել։ Ինչն է ամենազարմանալին։ Անահիտ ջան, մարդկություն ունի 6000 տարվա պատմություն եւ պատկերացնում ես 5900 տարին ու գցենք այնտեղ 5800 տարի, որովհետեւ արդեն 19-րդ դարից կամ սկսեցին պրպտումները, բայց մարդկությունը ոչ մի, այսպես ասած, հայտնագործություն չի անում, այլ բացի այն, որ անիվն էին հայտնագործել, մի քանի բան էին հայտնագործել, բայց հետարքիր է, որ բավականաչափ մեծ ժամանակ է, 5900 տարի եւ ոչինչ չի անում եւ միանգամից 19-րդ դարում սկսում է պրպտումները եւ շատ ավելի արագ սկսում է զարգանալ, մեկը մեկի հետեւից բոլոր բնակավարներում սկսում են հայտնագործությունները։ Շատ քեզ համար օրինակ չես մտածել այս ուղղությամբ որ զարմանալ չի։ Զարմանալի է, բայց կարծում եմ դա էլի բացահայտություններն ունի, գուցե հենց այն ժամանակ մինչ այդ, հա։ Օրինակ, ինչի՞ էր Էդիսոնը ծնվում, ընդենք 14-րդ դարում։ Այդպես էր պետք է, Էդգար, հիմա ինչո՞ս ընկել այդ Սոնի ծնողների ետևից, թե ինչու չէիք դու երեխա ունենում 12-րդ դարում։ Դե լավ, Էդիսոնի ծնողների ետևից չենք գնում, բայց ունենք հպարտանալու շատ այլ հայերի եւ այլ ազգիների։ Ադամյանի ծնողների ետևից։ Ադամյանի ծնողների ետևից են գնում, ասենք, որ Հովհաննես Ադամյան անունն ասելով արդեն կարծում եմ շատերի մոտ ասոցացվում է գունավոր հերոսացույցը 1879 թվականին Բաքվում արդյունաբերողների, նավթ արդյունաբերողների ընտանիքում ծնվեց անվանի ինժեներ, գունավոր հերոստատեսության եւ լուսահեռագրության առաջին գյուտարար Հովհաննես Ադամյանը։ Այո։ Ուսանելով Մյունխենի, Ցյուրիխի, Բեռլինի տարբեր համալսարաններում նա մասնագիտանում է տեխնիկական գիտությունների բնագավառում։ Որոշ ժամանակ անց Ադամյանը մեկնում է Փարիզ եւ դասախոսություններ լսում Սորբոնի համալսարանում։ Ուսումնասիրություններից հետո նա սկսում է զբաղվել պատկերները հեռավորության վրա հաղորդելու խնդրով։ Գերմանիայում Ադամյանը սեփական միջոցներով ստեղծել է լաբորատորիա եւ կատարել մի շարք գյուտեր։ Առաջին անգամ հիմնավորել էր էլեկտրականության միջոցով պատկերների հաղորդման ու վերարտադրման հնարավորությունը։ Իրագործել գունավոր պատկերը հաղորդալարերով 600 կիլոմետր հեռավորության վրա հաղորդելու առաջին փորձերը։ Ապրինա, որը 600 կիլոմետր։ Այո, Ապրինա եւ բրավո, իհարկե հայազգը մշտապես իր խելքով, չնայած որ սկզբում դեռ հենց այդ տարիներին ավելի շատ հայերը իրենց հայտնագործություններով, իրենց գիտելիքներով աչքերին ընկնում դրսում ավելի շատ ու գնահատվում նաև դրսում, հիմա կասեմ ինչու։ Այնուամենայնիվ այսօր նաև հենց նրա շնորհիվ գունավոր պատկերով շատ շատերը տեսնում են, գուցե հիմա չինացիների միջոցով էլ են տեսնում։ Ամեն դեպքում եթե անգամ գունավոր հերոստացույցը հայտնաբերած չլիներ, դու սևս սպիտակ պետք է լիներ ամեն դեպքում։ Ամեն դեպքում, բայց ինչ լավ է, որ նա հայտնաբերեց, թե որ ես գունավոր եմ նաև։ Ու դու էլ գունավոր ես։ Երևում կադրում ընդամենը։ 1925 թվականին բարեկամներ Երևանում իհարկե Ադամյանի ստեղծած լաբորատորիայում ստեղծվում է նաև առաջին հերատես երագույն պատկերը։ Ինչն էր տարօրինակ եւ ինչու ասացի ավելի շատ գնահատվում այն դրսում, փաստորեն Ադամյանի ստեղծած գյուտը առաջին անգամ ի ցույց է դրվում աշխարհում հենց Լոնդոնում, այսինքն այնուամենայնիվ Հայաստանի սահմաններից դուրս։ 1928-ին, 1945-ին եւ 1951-ին ԱՄՆ-ի Կոլումբիա ռադիոընկերությունը Նյու Յորքում կատարեց փորձնական ցուցադրում։ Այստեղ արդեն շարժը գնաց դեպի Ադամյանի գովքով։ 1951-ից 53-ին նրա համակարգն ընդունվեց որպես կայուն համակարգ եւ օգտագործվեց գունավոր պատկերներ ցուցադրելու համար։ Ադամյանը մահացել 1932 թվականի սեպտեմբերի 12-ին իր հատուկ ծերագիրն ու զգալի ավանդը թողելով ամբողջ մարդկությանը, իդեմս նաեւ հայությանը։ Ապրի, իհարկե, եւ ապրեն թող մեծ լինեն բոլոր այն մարդկանց դերը, գովքը, նշանակությունն, ովքեր իրենց պատմության մեջ մեծ անուն են թողել եւ այդ պատմությունն էլ հասել է արդեն մեզ, ու մենք էլ պատիվ ունենք վայելելու ու գնահատելու նրանց աշխատանքը։
Սիրելի հեռուստատեսողներ, ուզում եմ հավելել, որ Հովհաննես Ադամյանը միակը չէ, ով գիտության բնագավառում լուրջ հայտնագործություններ է արել, մենք ունենք նաև 23, համենայն դեպս մեր ձեռքի տակ ունեցած ինֆորմացիայով, 23 լուրջ հայտնագործություններ անող հայ օրդիներ, որոնց քիչ անց կանդրադառնանք. Դրա համար դուք պետք է մնաք Ֆորտունայի հետ միասին, և քիչ անց մենք կներկայացնենք նաև նրանց և նրանց կատարած գյուտերը։ Հիմա գյուտ արած չեմ լինի, եթե ասեմ ռեժիսորը երաժշտական կատարումը ներկայացնի։ Վայելենք։ Սիրելի հեռուստատեսողներ, դուք բացենյակի ուղեկցությամբ եք գտնվում, մենք էլ պատիվ ունենք ձեզ մաղթել բարձր տրամադրություն և իհարկե հաջողություն։ Հաջողություն ոչ թե ասում եմ ցտեսության նպատակով, այլ ասում եմ հաջողություն հաջողակ օր ունենալու ցանկությամբ։ Եվ այս պահին պետք է խոսենք առաջին կետի շարունակությամբ հանդերձ, այսինքն ներկայացնելու ենք, ինչպես Էդգարը նշեց, մարդկանց, ովքեր հայտնագործություն են արել, ովքեր գյուտարարներ են, ու շատ քիչերը գիտեն, որ այս կամ այն գյուտը ստեղծել է հենց ոչ ավել, ոչ պակաս ազգությամբ հայ, այսինչ այն ինչյանը կամ պարզապես ուրարմատները բերում են դեպի հայությանը։ Եվ առաջին իհարկե բժշկության մեջ շատ կարևոր մի սարքի մասին, տոմոգրաֆիայի մասին պետք է խոսենք, և մեզնից յուրաքանչյուրը դժվար թե կամ մեզնից շատերը դժվար թե, այո, առնչված չլինի, բայց նաև չիմանա, որ այս սարքը ստեղծվել է ոչ ավել, ոչ պակաս հայ կողմից, Մայքլ Տեր-Պողոսյանն է ստեղծել, ծագումով հայ, որը ծնվել է Ֆրանսիայում, իսկ ավելի ուշ գաղթել է Միացյալ Նահանգներ, դառնալով Վաշինգտոնի բժշկական համալսարանի անդամ։ Նրա հայտնագործությունները զգալի ու անփոխարինելի դեր ու նշանակություն են համաշխարհային բժշկության հայտնագործությունների ցանկում։ Իհարկե արդեն հասկացանք, որ տոմոգրաֆիայի ներկայության մասնավորապես։ Շինարարության մեջ ամենապահանջված սարքերից, ապարատներից մեկը դա բետոնախառնիչն է և շատ բանվորների գործ թեթևացնող, իրապես չես պատկերացնում մի շատ արագ անթացող շինարարություն, որտեղ չլինի բետոնախառնիչ և պատկերացրեք, որ նրա գյուտարարը նույնպես հայ է, Ստեփան Ստեփանյան, բրավո ձեզ։ Նա հիմա քեզ լսում է։ Այո, անշուշտ։ Այո, փաստորեն դու ես սկսել շփվել։ Ռայմոնդ Պալենբայթի տարբերությունից դու շփվում ես մարդած մարդկանց։ Պատկերացնում ես իմ ու շատ ավելի զարգացած է այդ ամենը։ Այո, դու շատ հեշտ է կենթանի մարդկանցը շփվելը։ Այո, ես հիշում եմ նախորդ եթերը, որ դու գնում էիր դեպի ծերացում։ Հարգելի հեռուստատեսողներ, Ռայմոնդ Վահան Դամադյանն էլ ստեղծել է Մագնիսա Ռեզեն Զոնսանային սկան մեքենան։ Տեր աստված, այս բառը մի քիչ էր ստեղծել, էլի։ Մագնիսա ռեզոնանսային։ Այո։ Մագնիս և ռեզոնանս բառերն են։ Մագնիսա ռեզոնանսային, շատ հեշտ բառ է, Անահիտ ջան։ Երեք անգամ կարող ես ասել։ Մագնիսա ռեզոնանսային, մագնիսա ռեզոնանսային, մագնիսա ռեզոնանսային։ Այս բայ պետք է ծափահարեմ քեզ դուրսալի։ Այո, սկան կոչեցյալը փաստորեն նույնպես հայ է ստեղծել։ Կարճ ասած, սկան մեքենան։ Լյութեր Ջորջսի մի ջան ստեղծել է ինչը։ Բանկոմատ, այսօր շատերը ես առանց հերթեր կանգնելու, որպեսի բանկից գումար հանենք, աշխատավարձ անենք, չեն կանգնում հերթերի և մեծ օգնության է ասնում բանկոմատ, այո, այդ շատ խելացի սարքը, նույնպես հայի հեղինակած սարք է, ավելի քան 200 տարբեր հայտնագործությունների արտոնագրերի սեփականատեր է, այդ թվում լուսանկարչության ոլորտում։ Բորիս Արտաշեսի Բաբանին էլ պարտք ենք այն ամենի համար, որ նա ճարտարապետության մեջ ստեղծել է համաշխարհային և իհարկե համակարգչային ծրագրային զգալի նախագծեր և ապահովել է հենց այս առումով պետական ու քաղաքական, նաև ճարտարապետական այն հնարավորությունները, որ համաշխարհային ճարտարապետության նմուշներ է ներկայացնում։ Եվ պետական ու Լենինյան մրցանակների Դարփինյանը Բաբայանը առաջին եվրոպական գիտնական է, ով արժանացել է Intel Fellow կոչմանը։ Սա ինչ է նշանակում, Էդգար, կարող ես ասել։ Դա հավանաբար շատ մեծ հեղինակային կազմակերպություն է, երևի թե որ ոչ բոլորին է այդպիսի պատվի արժանացնում։ Այո։ Եվ եթե նախկինում նշված ոլորտներում շատերը վերաբերում էին տղամարդկանց կամ գուցե բոլորին, այս դեպքում հիմնականում կանանց հետ կապված հայտնագործությունը Պիտեր Ոզբիկյան ստեղծել է ինքնամաքրվող հատակամաքրիչ, հայերեն ասած շվաբրան։ Բերանի վիրուսի պատվաստանյութն էլ բարեկամներ ստեղծվել է դոկտոր Ալբերտ Կոպիկյանի միջոցով։ Այս մարդու ազգանունը ինչ տարինակ է, բայց այն ամենայնիվ նա ստեղծել է բերանի վիրուսի դեմ պատվաստանյութ, Էդգար։ Այո, դարվինիզմի երևի հետևորդ է եղել ծնողները։ Էդ Իկենդերյան ստեղծել է մարդ ցավազքային մեքենայի հիդրավլիկ գլանը, այն որ մարդիկ արարում են
փողոցում վազել տան են վազում, այդ մեքենայի հիդրավլիկ գլան է ստեղծել։ Պլաստիկ վիրաբուժության հիմնադիրը եւս հայ բարեկամներ եւ նրան ազգանունը Վարազդատ Կանաջյան։ Ալեքսանդր Ալեքս Մանուկյան պաղպաղակի վաֆլեկոնի գյուտարը։ Պատկերացնում եք, անգամ այդ վաֆլեկոնը որ կա, դրա գյուտարը նույնպես հայ է։ Ամեն անգամ բայելուց կարող ենք ասել, այս է հայ է ստեղծել։ Դու հաստատ գիտես, չէ՞, այդ համը։ Անշուշտ։ Ինչպես ես կարող եմ չիմանալ այն։ Այո։ Իսկ գիտես պլաստիկ տարաների համը Անշուշտ, ես առանց դրա ճաշ չեմ ուտում Անահիտ։ Հարգելի հեռուստադիտող բարեկամներ, Արտաշես Հայկանյանի շնորհիվ է, որ պլաստիկ տարաներն այսօր դեր ունեն մարդկության շրջապատում, որովհետև հենց ստեղծել է այս մարդը եւ Coca-Cola-ի պլաստիկ շշերի արտադրության մեքենան, մեքենայի ապակիների մակրիչները եւ այլն, մի այլն շարք կա, որը եւս պատկանում է այս մարդու ձեռքին։ Եվ հիմա բռնվեք, հատկապես վարորդները, պատկերացնում եք, սա իսկապես մեծ հայտնագործություն է մեքենաշինության ոլորտում։ Մեքենաները լինում են երկու տեսակ՝ ավտոմատ փոխանցման տուփով եւ մեխանիկական։ Եվ պատկերացեք, որ ավտոմատ փոխանցման տուփը նույնպես հեղինակել է հայ այսօր շատերը, հատկապես կանայք, կին վարորդները մի քիչ դժվարանում են մեխանիկական փոխանցման տուփով վարել եւ շատ հեշտ է նրանց երկրորդ տարբերակով, եւ այս երկրորդ տարբերակի հեղինակն է Արթուր Սաֆարյանը։ Ապրինա։ Ռոջեր Էդուարդ Քալինգվուդ Ալթունյանն էլ ստեղծել է ներշրջակ եւ հարգելի բարեկամներ, ինչպես նաեւ աչքի կաթիլներ ու քթի սփրեյ։ Նաեւ ալերգիայի հետ կապված այս ներշնչակները հարգելիներս իհարկե նորից պատկանում են հայ գյուտարարին, որովհետև նա եւս այն մարդկանց համար կարող է օգնության հասնել, ովքեր ունենան ներքին խնդիրներ եւ այս նյութի միջոցով կարող են ուղղակի հանգիստ անցնել այն տարածքում, որտեղ որ նրանք հանդիպում են ալերգիայի։ Եվ իհարկե հաջորդ ազգանը չեմ կարծում մի հայ լինի, որ լսած չլինի, այս դեպքում արդեն կարծում բոլորը կիմանան, Արտեմ Հովանեսի Միկոյան նախագծել է Միկ ինքնաթիռը։ Այո, եւ նրա արմատներն ուր են հասնում, Միկար։ Միջի մեր զորերը։ Այո, Արթուր Բուլբուլյանն էլ ստեղծել է A14 հատվածային դիմակները, որոնք օգտագործել են երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ ամերիկյան ռազմաօթային ուժերը։ Ռազմաօթային ուժերը ներողություն։ Այո, Ժիրայր Թեզել ստեղծել է մազերի իմպլանտացիայի մեթոդը։ Իմպլանտացիան զարգանում է ու հասնում նաև մազերի դեռ 4-րդ թվականին փաստորեն։ Ռոբեն Էսկերջյանն էլ ստեղծել է զենիթային գնդացիները, որոնք օգտագործվել են ԱՄՆ-ի ռազմական ուժերը երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Հաջորդ հերոսի մասին արդեն մեր առաջին բաժնում խոսեցինք, ովքեր չեն լսել առաջին բաժինը չեն տեսել, խոսքը Հովհանես Ադամյանի մասին է, ով ստեղծել է առաջին գունավոր հերոստացույցը։ Այո։ Հարգելի տիկնայք, սիրելի կանայք, գեղատեսիլ աղջիկներ, ու նաև արդեն տղամարդիկ, ով է ասում, որ ոչ ոք ձեզնից ավել կամ ավելի քիչ է օգտագործում ֆեն կամ մարզերի հարդարիչ։ Սա փաստորեն եւս հայ մարդ է ստեղծել եւ նա Գաբրիել Ղազանչյանն է, 1911-ին ստեղծեց մազերի հարդարիչը՝ չորացնելու սարքը։ Հաջորդ գյուտը նույնպես շատ կարևոր է, հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, բայց կարծում եմ նայել որոշակիորեն արդեն գիտեն, գուցե ամնը չհիշեն, բայց գիտեն այս գյուտի մասին շատերը, որ դոլարի կանաչ գույնը, որը ասում են դժվար է կեղծել, ստեղծել է հայ եւ նա անունն է Քրիստափոր Տերսերոփյան։ Եվ ինչքան է նա դրա համար ստացել, ինչ ես կարծում, ի՞նչ հաստատած կլինի։ Երևի քիչ։ Այո, շատ քիչ, 6000 դոլար ընդամենը։ Այսօր ինչ դերախաղում այդ գույնը մարդկության համար։ Ամբողջ աշխարհն է ողել այդ գույնը։ Ջրածնային ջրածորակի ներողություն գյուտն էլ ստեղծել է իհարկե Ալեք Մանուկյանը։ Արտաշես Հայկանյան ստեղծել է կոկտեյլի ճկուն ձողիկներ, այն որ այս կոմային կոմ են ծառվում։ Այսպեսին էլ պատմության մեջ հայերի գյուտերը իհարկե սա դրանց ընդհանրեն։ Բայց մի հոգի էլ կա, կարող ես ներկայացնել։ Իսկապես կա։ Ինչի՞։ Էմի Կավակյանին էի մոռացել փաստորեն։ Շտապում էի, որովհետև անին ինձ շտապեցնում է եթերի այն կողմից, դրա համար մոռացել էի։ Ահա, այսպես միշտ ամեն բան ընկնում է անի վրա։ Էմի Կավակյանն էլ լինելով իծնե հաշմանդամություն ունեցող անձ, նա ստեղծել էր ձերքերով ղեկավարվող հաշմասայլյակը։ 1961 թվականին ԱՄՆ-ի նախագահ Ջոն Քենեդին արժանացրեց նրան Պարքևի համաշխարհային նշանակության խնդրի լուծման դեր գործում զգալի ավանդի համար։ Փաստորեն Քենեդին ավելի լավ է գնահատել նրան, քան այն ժամանակ հայ գործիչները։ Մեր ցավոտ կողմերից ես խոսում Անահիտ։ Այո։
Ցավոտ կողմերից չենք խոսում, եթե այն էստաֆետը փոխանցում ենք Անին, որովհետև ճիշտ ժամանակն է, որ Անին խոսի նորաձևության, չցավոտ կողմերից. Ողջույն. Ինչպես գիտենք, նորաձևությունը շատ փոփոխական է եւ տարեստարի առաջարկում է նորանոր տրենդներ։ Սակայն նորաձևությունը նույնպես ունի իր դասականը, այսինքն ժամանակի հետ չփոփոխվող տրենդները։ Հենց նրանցից էլ կխոսենք այսօր։ Դեմքի եզրագծում։ Մինչ դեմքի եզրագծումը գեղեցկության տրենդի կարգավիճակ հաստատեց, այն ակտիվորեն օգտագործվում է լուսնականներին դիմահարդարների կողմից, մոդելներին դիմահարդարելու համար։ Իսկ ահա Քիմ Քարդաշյանի շնորհիվ եզրագծումը դարձավ ամենօրյա դիմահարդարման հիմք։ Իսկ ինտերնետում կարող են գտնել բազմաթիվ հետաքրքիր տեսանյութեր, ինչպես իդեալական ստանալ դեմքի եզրագծում։ Փարթամ թարթիչներ։ Արհեստական փարթամ թարթիչները դեռ հայտնի են Թվիգից առաջ, սակայն նոր կարգավիճակ ձեռք բերեցին միայն նրանից հետո, երբ սուպերմոդելը նվաճեց 60-ականների նորաձևության Օլիմպը։ Ժամանակի ընթացքում փարթամ թարթիչները վերածվեցին սարդի թաթիկների, որոնք կարճ ժամանակով նորաձևություն վերադարձան անցած տարի, սակայն ներկայումս կրկին նորաձև են համարվում կլորացված եւ առանձնացված թարթիչները։ Ֆրանսիական մատնահարդարում այն չի զիջում իր դիրքերը շուրջ 40 տարի։ Այս տեխնիկան առաջին անգամ ստեղծել է օրլայ ապրանքանիշի ստեղծողը հոլիվուդյան մի ռեժիսորի խնդրանքով։ Մեծանուն մաեստրոին դուրս չէին գալիս, որ դերասանուհիները ստիպված են լինում հաճախակի փոխել իրենց լակի գույնն ըստ հանդարցանքի։ Եվ ահա այսպես էլ ծնվեց բնական հիմքով եւ սպիտակ եզրագծով մատնահարդարումը, որը սկզբանե էլ կոչվում էր բնական։ Սակայն երբ այս տեխնիկան մեծ եւ գլխապտույտ հաջողություն ունեցավ Հոլիվուդում, շուտով Փարիզում վերանվանվեց ֆրանսիական։ Սանրված բոբ։ Ժամանակակից դերասանուհիներն ու աստղերն առանց երկար բարակ մտածելու պատրաստ են հրաժարվել իրենց երկար վարսերից հանուն այս սանրվածքի։ Կոկո Շանելն ու Զելդա Ֆիջերալդն առաջինն էին, ովքեր կարե սանրվածքը դարձրեցին նորաձև։ Ժամանակակից բոբը շատ հարմարավետ է, այն իր մեջ պարունակում է նաև ողոքի նշույլ։ Այս սանրվածքը նախընտրում են այն աղջիկներն, ովքեր ցանկանում են փոխել իրենց ձանձրացած կերպարը, ինչպես նաև այն շատ հարմար է առավոտյան մազերը հարդարելու համար ժամանակ խնայելու պատճառով։ Կարմիր շերտներ։ Այն ոչ միայն լայն տարածում գտած գեղեցկության տրենդ է, այլ նաև բոլոր ժամանակների ամենաշատ վաճառվող ապրանքանիշը։ Ընդ որում, կարմիր շերտներ կը իր մեջ միշտ սոցիալական ենթատեքստ է պարունակել։ Այսպես օրինակ 18-րդ դարում շուրթերի կարմիր գերանգը համարվում էր կուրտիզանուհիների խորհրդանիշը, իսկ 20-րդ դարում սուֆրաժիստուհիների բողոքի նշանը։ Կարմիր շերտների պատմության նոր գլուխը Մերլին Մոնրոյի դարաշրջանն է։ Հայտի շիկահերը ֆիրմային տարբերանշան դարձրեց սեփական կարմիր շուրթերը։ Այսօր արդեն դիմահարդարման մեջ կարմիր շերտներ կհամարվում է դասական մոտեցում։ Յուրաքանչյուր տարի էլ փոխվում է շերտների կիրառման մեթոդները, բայց վերջին տարիներին իր անփոփոխ դիրքերը չի զիջում գրադիենտը։ Այսօր այսքանը նորաձևության անփոփոխ դասական տրենդների մասին։ Կհանդիպենք։Էդգարը հայտնվում է իմ հարևանությամբ, դա նշանակում է, որ Էդգարի նստավայրում գտնվում է մեր… Ես նույնպես ունեմ հարևան։ Այո, դու ունես հարևան։ Իմ աջ կողմում։ Եվ ասես գենդերային անհավասարություն ենք ես եւ մեր հյուրը ստեղծել Էդգարի նկատմամբ, որովհետեւ մեր հյուրը հենց այն գենդերային ներկայացուցիչն է, որը որ ես։ Այսինքն մեր գեղեցկուհի, կոմերիտուհի, սպորտմենուհի, երգչուհի, այո։ Ես այնքան շատ եմ այստեղ։ Քիչ կտաս մաշյուրի ներկա։ Ես այնքան շատ եմ այստեղ, որ կարծում եմ հավասարության մեջ գալիս եմ։ Ախ, քո պարկը, քո պարկը։ Մաշյուրի մոտ գոնե ամայցես։ Մաշյուրն է գեղեցկուհի սպորտմենուհի, երգչուհի, արտիստուհի օգնիչ, Աստղի Ղարաբաղյանը։ Գեղեցկուհի, ասացի, նշեցի։ Ասացի։ Այո։ Ես հասկանում եմ, որ քո պարկը շատ ումորանում ես բարձր։ Ողջույն, բարի լույս։ Ոնց եք, ոնց հասակ տաղավար։ Լավ, շատ շնորհակալություն։ Նախ շնորհակալություն հայտնեմ Fortuna TV-ին եւ ձեզ, որ հրավիրեցիք այս գեղեցիկ տաղավար։ Ձեզ եկա մեր գույները։ Շատ գույները, իմ ամենասիրած գույներից են։ Ինչպես ենք սկսում առավոտը։ Երկելով։ Առավոտը մինչ երկելը չեմ ստի, արթնանում եմ սուրճի, մեկ ավաց սուրճի
Ուղեկցությամբ մայրիկիս հետ զրույցով։ Ու հետո սկսում է արդեն օրվա պլանները։ Իսկ սուրճը երբեմն պատահում է, որ ուղեկցվի հենց երկով։ Լինում է։ Տրամադրության հետ կապված։ Ոչ միայն, խոհանոց, երբ մտնում եմ ես խոհանոց, իսկ դա շատ հաճախ է լինում, սկսում եմ այնտեղ ինչ-որ մի բան երգել։ Նույնիսկ մայրիկիս մոտ բողոքում եմ, ասում եմ, ինչի ա ստացում, որ հենց խոհանոցում ա սկսում իմ երգելու այդ գործընթացը։ Ես կարծում եմ մենք պետք է մի անգամ ականատես լինենք Անահիտ, հենց անձամբ ներկա գտնենք այդ խոհանոցում և տեսնենք ինչպես է երգը ծնվում։ Այո, մեծ սիրով, ակնարկընթաց է։ Ինչով եք հիմա զբաղվում, իհարկե ես կարող եմ հիշել, որ տարիներ առաջ ինչպես տեսահոլովակների տեսքով, այնպես ձայնագրությունների բավականին ակտիվ էիք, հիմա ինչպես հասկանում եմ, նորից ակտիվ շրջանում եք գտնվում։ Այո։ Հիմա ինչով եք աշխատում, ինչ ծրագրերի վրա եք հանդես գալիս։ Ուրեմն մի փոքր անդրադարձ կատարեմ անցյալ, քանի որ հիշեցիր Անահիտ, 15 տարեկանից ես բեմի հետ կապ ունեմ, արվեստի հետ կապ ունեմ, սովորել եմ շատ-շատ տարբեր խմբակներում, Վահե Շահվերդյանի դերասանական խմբակում, Մասնաճյուղը Վանաձորում, այո, այն ժամանակ 5+ խմբակ կար, նրանք էին կառավարում այդ ամենը, դրանց հետո արդեն որոշեցի, որ չէ, ես ուզում եմ կոնկրետ զբաղվել երգարվեստով, դրա համար ինձ խորհուրդ տվեցին, որ պետք է ավելի պրոֆեսիոնալ մոտեցում, սերը կա, բայց պրոֆեսիոնալ մոտեցում էլ է պետք, ընդունվեցի մեր հենց Վանաձոր քաղաքի Թավրիզյանի անվան երաժշտական ուսումնարանը, վոկալ բաժինը, Դերենիկ Աշոտովիչի հենց խմբակում եմ եղել ես։ Բայց քանի որ կներես ասել, քանի որ գնացինք անցյալը, շատ ավելի հետաքրքիր է նախ անցյալը նայենք, և հետաքրքրություն արվեստի նկատմամբ, թատրոնի երկարվեստի ինչպես սկսվեց, ծիլերը, սաղմերը։ Ծիլերը եկել են նախ իմ ձայնային տվյալները իմ նախնիների պատմելով, եկել է մայրիկիցս, իմ մայրիկը դեռ 90-ական թվականը, երևի 4-5 տարեկան երեխա է, այդ մոմի լույսի տակ ուղակի երգում էր, ինքը շատ հին երգեր, դրանից հետո արդեն սկսվեց ինչ-որ հեռուստատեսություն և այլն երգչուհիներ, այդպես սկսվեց սերը, այսինքն կար դա իմ մեջ, դրանց հետո ես ցանկացա, որ ես էլ եմ երգչուհի դառնալու, արվեստի մեջ եմ լինելու, այդպես, այդ տեղից ա սկսվեց։ Այսինքն ամեն դեպքում գլխավոր դերում մայրիկն էր։ Այո, մինչև հիմա էլ ոգևորող անձերից մեկը հիմնական մայրիկս է։ Ու կարծում նաև քննադատը չէ երևի, ով ոգևորում է, նա ավելի է օրիգինալ, ավելի որակով է քննադատում, նաև կարծում ավելի ճիշտ մտածում։ Այո, ես դա շատ նորմալ եմ ընդունում։ Նա կնեմ բար։ Ու դա ավելի ինձ դա սովորեցնում է, որ ես ավելի առաջ շարժվեմ։ Սուտ կովասանքներ չեմ սիրում։ Անցյալը գնացինք, հիմա ներկան կապենք ապագայի հետ, պլաններ, աշխատանքներ։ Ուրեմն Երևանից հրավերներ եմ ունենում, ծրագրեր դեռ շատ կան, չեմ ուզում այսպես ամեն ինչ ասեմ, որ ստացվի։ Ակտիվ շրջանում եք, հիմնական աշխատանքը որտեղ է այսօր ձեր։ Հիմնականը Վանաձորում։ Մի այսպեսի հիմնական հարց կա, որ կարծում շատերին տանջում է, որ պահանջարկը պետք է ձևավոր երկացանքը, թե հենց երկացանքը իր ճաշակով պետք է թելադրվի և նա պետք է հասարակությանը կարդի, որի կողմնակիցն եք դուք։ Ես կողմնակից եմ ճաշակով երաժշտությանը ամեն դեպքում, հիմա ես քիչ առաջ ասացի, որ ռեստորանում եմ երգում, բայց դա չի նշանակում, որ ես իմ սովորած տարիները և այլն այդ ամեն ինչը ես մոռանում եմ, չէ, ես ուսումնարանում երգել եմ Կոմիտաս, այդպիսի դասական ոճի մեջ, չեմ, լինում են դեպքեր, որ ինչ-որ երգ շանսոնի մեջ երգում եմ և ասում եմ, վայ հիմա մենակ չի լսի իմ վոկալի ուսուցիչը, վատ է սկսում ինչ-որ տեղ, բայց պետք է, գումար աշխատելու կոմերցիոն տեսանկյունից դա պետք է, իսկ եթե ուզում ես իրոք հանրությանը, դու ներկայանաս, որ քեզ սիրեն, որ քեզ ընդունեն, մարդկանց լսելին ինես, պետք է ամեն դեպքում ճիշտը… Բայց հոգու խորքում հարազատ է… Հարազատ է ժողովրդական, ավելի շատ ազգագրական, ոգևորող, ավելի ստիմուլ տվող հենց սիմվորին այսօրվա հենց այս թեմային։ Երգի ոճը ընտրելուց դժվարություն եղավ, թե որ ոճի մեջ պետք է երգեք, թե արդեն իսկ սկզբանե պարզ էր, թե որ ոճը մեջ երգեք։ Դժվարություններ լինում են, հիմա էլ երգերի ցանկեր կան, որ ասենք ես նույնիսկ շատ եմ սիրում, բայց նույնիսկ մտքովս չի անցնում, որ պետք է ես հիմա դա երգեմ, քանի որ դրան դեռ կա
պետք է հասնես։ Բայց երկերի ընտրությունը ամեն դեպքում մնում է քո ղեկավարի, ժողովրդի ճաշակի վրա։ Դեռ հենց չենք հասել այդ պահին, որ պետք է հիմնական իմ ուսած երկերը։ Դեռ ոչ։ Լավ, այն ամենայնիվ հոգու խորքում կա ինչ-որ ստեղծագործող, չգիտեմ, անցում կատարեցիք ժողովրդական, հա, երգարվեստին, ում երգերը լսելիս, կատարելիս ավելի ներքին հանգստություն ու խաղաղություն եք զգում, ով այդ ժողովրդական ավելի չի երևի, բայց ավելի հանգստություն զգում եմ Շերամ ու նմանատիպ, այսինքն գուսանական երգեր, ու հենց դա է ես քիչ առաջ ասում, հենց իրելի Էդգար, որ դեռ չեմ կպնում այդ երգերին։ Լավ, հիմա մենք ինչ ենք լսելու ձեր կատարմամբ։ Ես կպնում եմ այդ կետին։ Մեծ սիրով հեռուստադիտողի և ձեզ համար կկատարեմ հենց ազգագրական երգ մեր հայ զինվորի համար, հենց հիմա էլ մենք էլ ունենք զինվոր, մեր ընտանիքը դիրքերում են։ Երևի իրենց ոգևորելու, շնորհակալություն։ Ախ ներգրի հողին մեռնեմ, պիտի գնանք վաղթեուր, հրով լինի, թրով լինի, պիտի գնանք վաղթեուր, Արարատի գլխին դրոշ, պիծացանենք վաղթեուր, երգով լինի, զենքով լինի, պիտի գնանք վաղթեուր։ Ուզվեցի մի քիչ։ Ունենք այդ հավատ, այդ հույսը, որ պետք է գնանք վաղթեուր, թեև դա մեզ համար դեռևս խոչընդոտ է, իսկ երգարվեստում խոչընդոտներ կա, տեսնում եք ինչն է այսօր անհանգստացնում ձեզ երգարվեստում, մեր արդի երգարվեստում։ Շատ-շատ, դա ամենադժվար ճանապարհն է, որը ընտրել եմ, բայց չեմ էլ բողոքում, ես մի քիչ բնույթով սիրում եմ դժվարություններ, սիրում եմ ինձ փորձել, ու երբ որ ես հանդիպում եմ դժվարությունների, ավելի սիրում եմ առաջ գնամ։ Հետո ավելի հեշտ է բերկրանքը հաղթանակի վայրը։ Այո, բայց դժվարությունները հիմնականում երևի ավելի մեզանից մեծ սերունդն է, որ դեռ չեն ուզում իրենց դիրքերը զիջեն, այսպես ասած, նորեկներին, այո, բայց եթե այսպես հիմա անպագորգորչ ասեմ, 15 տարեկանից ես այս արվեստի մեջ եմ, այսինքն եվ ասմունքում եմ ինձ փորձում, եվ երգարվեստում, եվ շուտով մի փոքր չակերտներ բացեմ, ֆիլմ պետք է նկարահանվի, ուզում եմ ասեմ, դժվարություններ միշտ էլ կան, մարդը պետք է կարողանա հաղթահարի, հեշտության ոչինչ չի տրվում։ Ոգևորողը ավելի շատ հաղթանակի վերջում, թե այդ ձգտում, այդ ճանապարհը հասնելու համար, ինչն է ուշ տալիս ոգևորում։ Իմ մեջ հավատը, իմ հանդեպ, իմ անձի հանդեպ, որովհետև լինում են պահեր, որ կարող է ոչ մեկ չհավատա քեզ։ Մեծ կարևորը դու հավատաս։ Դու պետք է քեզ հավատաս։ Իսկ ֆիլմի մասին որ խոս գնաց, այսինքն որպես դերասանուհի ուժերն ենք փորձում, թե ձեր մասին։ Այո, առաջի անգամ մի փոքր չակերտներ բացեցինք, դա չեմ ուզում հիմա ավել բան ասեմ, դրամա ոչի մեջ է լինելու, նկատել են, հիմնականում ձեզ որ ասեմ, ավելի շատ ինձ նկատում են եւ հրավիրում են, ես էլ մեծ սիրով համաձայնում եմ, որովհետեւ քիչ առաջ ասեցի, որ սիրում եմ ուժերս փորձեմ։ Իսկ ստեղծագործելու հարցում փորձել եք ուժերը, ինչ-որ բան, երգի, սովորաբար երգիչները սիրում են իրենց երգերը գրել, երգերը։ Հենց երգ չէ, բայց ուրեմն ստեղծագործել եմ ասմունքի պես ասեմ, չափածոյի պես ասեմ, այ որ իմանայի դուք այս հարցը կտայք, ես անպայման կբերեի ինձ հետ, ոչինչ, մի ուրիշ անգամ։ Չունենք անգիրարած ինչ-որ բան։ Չէ, անգիրարած չէ, ճիշտն ասած, դա այդ պահին եկել է, սիրահարված ժամանակ ես գրել եմ։ Իսկ հաճախ է գրվում։ Հարցրի, հաճախ եք սիրահարվում։ Ոչ, հաճախ չեմ սիրահարվում։ Միգուցե հաջորդ սիրահարվածությունն էլ նոր երգի սկզբնա, հա՞։ Այո։ Մի անգամ եք դեռ սիրահարվում։ Շատ լավ, այդ դեպքում կարող ենք, մենք խոսեցինք քննադատներից, ոգևորողներից, կա կետ ձեր կյանքում, որ մտածել եք, որ այս կետից հետո այս նպատակին եմ հասնելու, հիմա ինչ նպատակի մասին եք խոսում և ինչն է դրա նախապայմանը եղել։ Դե նախապայմանը առաջի հերթին ուզում ես, որ
անես ինչ որ մեն, եթե դու կաս դրա մեջ, չի պետք է նստես սպասես, որ ինչ որ, դա դու պետք է անես, ես սիրում եմ ինչ որ մի բան ստեղծեմ, անեմ ամեն հարցում, նախապայմանը դա է, իսկ վերջակետը ես դեռ շատ ճանապար ունեմ գնալու։ Լավ, արջևում առաջին նպատակը։ Հենց երկի հետ կապված, թե ընդհանրապես։ Ընդհանրապես։ Դե առաջին նպատակներից մեկը, եթե երկից դուրս ասենք, երևի թե ընտանիք կազմելը, որովհետև մեր դաստիարակությունը այնպես է, ընդհանրապես հայ աղջիկա, որ աղջիկը պետք է ընտանիք կազմի, բալիկներ ունենա, այդպես։ Երկարվեստում։ Երկարվեստում, ասացի արդեն, նոր վիդեո կլիպ անելու, որը որ հենց կլինի, այդ ժամանակ էլ կխոսեմ։ Շատ լավ։ Եթե դուք ինչ-որ բան սրտի խոսք ունեք ասելու մեր սիրելի հեռուստատեսողին, խնդրեմ կարող եք հղել։ Մեծ սիրով։ Եվ վանաձորցիներին միայն թե ամբողջ մեզ կարող են աշխարհի ցանկացած կետում նայել 3W Fortuna TV-ի եւ Fortuna 1 TV-ի էջերով, նաեւ հենց այս պահին կարող են մեզ հետևել ինչպես առցանց, այնպես էլ ուղղակի ինձ հեռուստատվիսների դիմացն ստաց։ Այնպես որ կարող եք բոլորին ողջունել, անկախ ինչ առաջի հերթին, սիրելի Անահիտ, ձեր թույլ տվությամբ, ուրեմն ողջունում եմ մեր վանաձորցիներին։ Շատ եմ սիրում մեր քաղաքը, ուր է լինում եմ, այո, կարոտում եմ, այսօրվա արդիական թեման սիրելի հայ մայրեր, մի տխրեք, սպասեք ձեր զինվորներին, նրանք կվերադառնան, իսկ ովքեր էլ որ իրոք հայրենիքի համար արյուն են թափել, փառք ու պատիվ նրանց, իսկ ընդհանրապես ամբողջ աշխարհին խաղաղություն, պատերազմներ չլինեն, որ փատներում կչանան փոքր երեխաները։ Այո։ Շնորհակալություն այսքան բարի գեղեցիկ մաղթանքների համար, հավատացած ենք, որ այն անպայման ի կատար կացվի։ Շնորհակալություն մեր հյուրն էր Փաստորեն Ոչմիան երգչուհի, նաև շատ շուտով դերասանուհի Աստղիկ Ղարաբաղյանը, ձեզ մաղթում ենք հաջողություններ ու պատրաստ ենք կիսել ձեր հաջողությունները մեր տաղավարում։ Շնորհակալություն ձեր եթերին էլ, մշտադալար անվերջություն։ Շնորհակալություն։ Կհանդիպենք մի քիչ անց, արդեն հյուրասրահից դուրս ճանապարհենք մեր հյուրին ու գանք, չէ՞։ Անահիտը, որ ասեց, ես չեմ կարող հակաճառել։ Այո, այո, ինչպես նկատում եք, գենդերային պահը այստեղ գործում է։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք գտնում եք բացենյակում, մենք պարտավոր ենք ձեզ ասել բարի լույս, պարտավոր ենք, որովհետև դուք վստահել եք ձեր առավոտը մեզ, մենք էլ փորձում ենք ձեր առավոտվա մեջ մտցնել լավ տրամադրություն, լավ տեղեկատվություն, հաճելի երաժշտություն և ասել, որ մենք շատ սիրում ենք մեր բոլոր հեռուստադիտողներին։ Թեոդոր Ռուզվելտներ սիրում էր աշխարհը և նա այդ մասին ի ցույց դրեց 1906 թվականին։ Ոչ միայն աշխարհը, շատ նաև կանանց էր սիրում։ Շատ կանանց էր սիրում աշխարհը, ու կանեք հասկանում ես Էդգար Կանա աշխարհում մեծ դեր ունի։ Այո, հասկանում եմ։ 1906 թվականի նոյեմբեր ամսվա 9-րդ օրն էր, որ ամերիկացի այս նախագահն առաջին անգամ օտար երկիր այցելեց։ Մինչ այդ ոչ մի նախագահ չէր գնում ոչ միտեղ։ Միացյալ Նահանգների։ Շարունակելով նրա թեման, ուզում ենք ասել, որ 1905 թվականի մարտի 17-ին նա ամուսնանում է Աննա Էլեոնոր Ռուզվելտի հետ հակառակ մոր կամքին։ Այնուհետև երիտասարդ զույգը տեղափոխվում է Ֆրանկլին Ռուզվելտի ընտանեկան կալվածք Սփրինգվուդ, Ֆալան, որը Ռուզվելտի հայտի շունն էր, եւ Սպիտակ տանը եղած ժամանակ նրա ուղեկիցներից մեկը, նրան ասում են Սպիտակ տան ամենաշատ նկարված, լուսանկարված շուն։ Հայտնի դեմք է եղել Պաստոր Ռուզվելտի հետ, տեսնես խանդի տեսաններ չեն ստարքել։ Երևի թե չէ։ Սեզմական շրջանում մինչև հետո արդեն ուրիշ։ Հետո հասկացան, շունը սատկեց։ Հա։ Ռուզվելտը լինելով ամուսնացած սիրային կապեր է ունեցել նրա սիրուներից էր Լյուսի Մերսերը, ով ծառայում էր որպես Էլեոնորի հասարակական գործերի քարտուղար։ Ըստ նրա որդի Էլիոթի, Ռուզվելտը նաև կապեր է ունեցել իր սեփական կնոջի հետ։ Մերսի։ Առողջություն։ Ըստ նրա որդի Էլիոթի, Չկտրի։ Ըստ նրա որդի Էլիոթի, Ռուզվելտը նաև կապեր ունեցել իր սեփական քարտուղարուհու Մարգարետ Միսի Լիհենդի հետ, իսկ մյուս որդին Ջեյմսը
հաստատում էր, որ հնարավոր է նաև սիրային կապեր ունեցել Շվեդիայի արքայադուստր Մարթայի հետ։ Օ, այսուր հասան նրա կապերը։ Այո, կապերը, այսինքն նա ոչ միայն ուրիշ տեղեր էր այցելել, նաև գուցե դա է պատճառը։ Այցելում էր կապեր հաստատում։ Այո։ Գուցե նա հենց քաղաքական բնույթի հասել էր գնում Շվեդիա, այսինչ գործը քաղաքական հարցեր լուծելու համար, բայց գնում էր Մարթային տեսակցելու համար։ Նաև ասում են, որ կյանքի հետագա տարիներին Ռուզվելտների ամուսնությունները ավելի շատ քաղաքական համագործակցություն էր, քան մտերիմ հարաբերություններ, այսինքն գուցե այդ կապերը օգտագործել են քաղաքականության մեջ հարցեր լուծելու համար։ Այո։ Եվ չնայած որ հարս ու կեսուր իրար այնքան էլ շատ չեն սիրում, բայց փաստորեն մահացան նույն օրը։ 26 տարեկանում Ռուզվելտը կորցնում է և կնոջը, և մորը։ Նրանք մահանում են հենց նույն օրը 1884 թվականին, բարեկամներ, փետրվարի 14-ին։ Նա 32-րդ նախագահ Ֆրանկլին Ռուզվելտի հեռավոր բարեկամ ազգականն էր։ Ամերիկացիները սիրում էին նրան և համարում էին ամենաժողովրդական նախագահը։ Նա միակներով ստացել էր ամերիկյան պատմության մեջ նաև Նոբելյան մրցանակ, նախագահների թվում նկատի ունենք։ Ռաշմոր լեռան հանրահայտ քանդակի վրա պատկերված 4 նախագահներից մեկը ոչ ավել, ոչ պակաս Ռուզվելտն էր։ Եվ իհարկե ամերիկացիները նրան դասում էին ինչպես Վաշինգտոնի, Ջեֆերսոնի, նաև Լինքոլի նման նախագահ, ովքեր համարվում էին ժողովրդական նախագահներ, ժողովուրդը նրան սիրում էր։ Ռուզվելտը հայկական ազդեցություն է թողել ամերիկյան արտաքին քաղաքականության ներողություն, Ռուզվելտը հսկայական ազդեցություն է թողել Ամերիկայի արտաքին քաղաքականության վրա և իհարկե քաղաքական առաջնահերթությունների վրա կարևոր նշանակություն։ Նույնիսկ մինչ օրս նրա կացրած որոշումները պատմության մեջ թողել են, և նրա ջանքերի շնորհիվ իրականություն է դարձել նաև Պանամայի ջրանցքը։ Այսպիսին էր Ռուզվելտը, բայց ամերիկյան նախագահները բոլոր ժամանակաշրջաններում էլ ինչ-որ հատուկ կետերով առանձնացել էին։ Էդգարը նշեց սպիտակ տան, սպիտակ շան մասին, մեկ այլ նախագահ էլ չեմ ասի ինչ ուներ, բայց կասեմ, որ եթե տրամադրում ենք Անին, որով Սյուզաննային ներողություն, որովհետև Սյուզաննան պարզել է, թե որ նախագահները ամերիկյան ինչ տարօրինակություններ են ունեցել, ինչ ծիծաղելի երևույթներով են առանձնացել։ Դիտենք։ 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 Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահները, բացի երկիրը ղեկավարելուց, հաճախ տարվում էին հոբիներով, երբեմն տարօրինակ։ Ջոն Ադամսը նախագահության աթոռը սիրում էր, բայց պակաս չէր սիրում մեկ այլ զբաղմունք։ Նախագահը ամեն առավոտ դուրս էր գալիս ու գնում Պատոմակ գետ։ Նա մեր գլողանում էր այդ գետում, ավելին նախագահը սա սիրում էր անել այն ժամերին, երբ դեռ մթն շաղ էր և ամենևին նպատակ չուներ թաքցնելու։ Թոմաս Ջեֆերսոնը բիլիարդի մեծ սիրահար էր, բայց նաև օրենքը խախտելու և այն շրջանցելու հմտություններ ուներ։ Նախագահը իր բնակարանի նկուղում բիլիարդի խաղասրահ ուներ, իհարկե սեփական խաղամոլությունը բավարարելու համար, ոչ գումար աշխատելու, բայց խնդիրը նրանում է, որ այդ ժամանակ Ամերիկայում բիլիարդ խաղալ օրենքով արգելված էր։ Ջեֆերսոնը սրանից բացի ուներ նաև ճարտարապետական տաղանդ, նախագահը սեփական ձեռքերով է նախագծել Վիրջինիայի համալսարանը։ Ջորջ Վաշինգտոնը գարեջրի մեծ սիրահար էր, նա ուներ գարեջրերի մի ամբողջ հավաքած ու տարբեր համերի, տեսակների ու երկրների։ Նրա գարեջրամոլությունը այն աստիճանի էր, որ լինելով ԱՄՆ նախագահ, նա բացել էր գարեջրատուն։ Ջիմի Քարտերը մանկուց սիրել է ճոճանակներ, և այդ նախասիրությունը մնացել է մինչև խորցերություն և մահ։ Նախագահը Սպիտակ տան համար պատվիրել է 5 տարբեր տեսակի ճոճվող բասկաթոռներ, որոնցից յուրաքանչյուրը ճոճանման, հաճախականության և տատանման յուրահատուկ տարբերություններ է ունեցել։ Դուֆայտ Էյզենհաուերը գոլֆի մեծ սիրահար է եղել, նա այնքան է սիրել այս խաղը, որ մի անգամ պահանջել է կտրել գոլֆի դաշտում տնկված սոճիներից մեկը։ Նրա այս պահանջը մերժել են, և այժմ այդ սոճին կոչվում է Էյզենհաուերի անունով։ Բոլոր նախագահներն էլ առաջին հերթին մարդ են, հետո պաշտոնյա, և բոլորն էլ ունեն իրենց նախասիրություններն ու թուլությունները, տարօրինակություններն ու զարմանալի սովորությունները։ Սյուզաննան Ալբանդյան, Բացենյակ։ Սիրելի հեռուստատեսողներ, այս բաժնում արդեն մեզ հյուր եկավ տատիկը, և նա բերել է այսպես մեր առջև փռել է բոլոր այն բաղադրատոմսերը, որոնք օգտակար են մեր օրգանիզմին։ Այո, այո, շատ լավ եմ, Անահիտ ջան, որովհետև օգտագործել եմ ինչ մաղադանոս, մաղադանոսը շատ օգտակար է մեր օրգանիզմին, ամրապնդում է իմունային համակարգը, ինչպես նաև մեծ քանակությամբ
միկրոտարեր է պահնակում այդ համակարգը առավել առողջ պահելու համար։ Դու ուզում ես, չէ՞, որ մաղադանոսը սխալ։ Այո, ինչ է մաղադանոսը այդքան օգտակար, որովհետև շատ մեծ քանակությամբ վիտամին C է պահնակում, այդ է ուզում ասել։ Դա է ուզում ասել, բայց այնքան հուզվեց իր համակարգը։ Այո, տատիկի ներկայությունը նրա շատ հուզեց ինձ։ Հուզեցի, այստեղ է նստած տատիկը, թե այնտեղ։ Ոչ, կամերայի հետևում, նայում է, ֆոկուս է բռնում։ Տեսախցիկի հետ միասին։ Տեսախցիկի։ Հարգելի հեռուստադիտողներ, ես գախնիկ բացած չեմ լինի, եթե ասեմ, որ գյուտարած չեմ լինի, հա, այսօրվա մեր սցենարին համաձայն տեքստային առումով, որ տղամարդկանց 90%-ը շփոթում է մաղադանոսը եւ համեմը։ Էդգար, դու շփոթում ես մաղադանոսը համեմի հետ։ Ես ընդհանրապես ոչ մի կանաչի չեմ ճանաչում։ Ռեհանն է չես ճանաչում։ Առ այսօր ոչ մի տեսակ։ Իսկ տանձ խնձորը ճանաչում ես։ Ինչ է տանձ խնձորը։ Տանձը եւ խնձորը տարբերում ես իրարից։ Ինչ է, ինքը իրարից ինչ ներկայացնում։ Հաստատ չես ճանաչում, հա։ Համեմ եւ մաղադանոսը ներկայացնում։ Ահա, այս դեպքում գուցե փորձեմ։ Փաստորեն այսօր Էդգարը չի խմել դեղեր, հարգելի հեռուստադիտողներից ես ասեմ, որ մաղադանոսը շատ կարեւոր է արյան ստեղծման համար, այն իր մեջ պարունակում է զգալի երկաթ, որը չկա ոչ մի այլ համեմունքի մեջ։ Մաղադանոսը օգտակար է արյունը մաքրելու համար, եթե կան բորբոքային խնդիրներ, Էդգարը նշեց, որ իմունային համակարգն ավելի կայուն է դարձնում, դա նշանակում է, որ նրանք, ովքեր մաղադանոս շատ են օգտագործում, քիչ են հիվանդանում, տարբեր վիրուսների դեմ կարողանում են պայքարել, բայց սա միայն բավական չէ, որովհետև այն օգնում է նաև մաքրել արյունը, անգամ եթե վիրուսով եք արդեն վարակվել, կլինի հարբուխ, չգիտեմ, գրիպ, այնպես որ օգտագործեք մաղադանոս ավելի շատ, քան մինչ այժմ օգտագործում եք։ Ասում են 21-րդ դարի ամենամեծ չարիքներից մեկը դա քաղցկեղն է, եւ պատկերացրեք, սիրելիներս, որ այն շատ օգտակար է նաև քաղցկեղի կապած հարցերում, այն պարունակում է մեծ քանակությամբ սելեն միկրոտար, որն է նպաստում է օրգանիզմից քաղցկեղացինների դուրս բերմանը։ Այո։ Այնպես որ մաղադանոսը պետք է նշել նաև, որ միակ համեմունքն է, որ հակացություն չունի, բոլորի նախտիր կարելի է։ Թե ինչի համար է պետք ուտել մաղադանոս եւ ինչն է պատճառը, որ աշխարհի բժշկությունն առաջարկում է մաղադանոսի պարունակություն, մեր կյանքում ոչ միայն ժողովրդական բժշկություն, նաեւ արդեն հենց բժշկություն ինքն է առաջարկում, այս ամենը պարզել է մեր գործընկերուհի Սուզանա Նալբանդյանը, դիտենք ու տարբերենք համեմը մաղադանոսից, եթե մինչ այժմ չենք տարբերում ու հասկանանք, որ արժե ուտել։ Այո։ Այն մասին, որ կանաչին օգտակար է առողջության համար, բոլորն էլ երևի թե լսել են, բայց քչերը գիտեն, թե հատկապես ինչումն է օգտակարությունը։ Մաղադանոսն իր բաղադրիչների շնորհիվ ընդունակելի արթնուաղիները պաշտպանել քաղցկեղի տարբեր տեսակներից, այն լավացնում է ախորժակը, բարելավում եւ արագացնում է մարսողական գործընթացը։ Սակայն եթե ունեք երիկամների հետ կապված խնդիրներ, ցանկալի է խուսափել մաղադանոսի կիրառումից։ Այս բույսն օգտակար է աչքերի հիվանդությունների դեպքում, օգտակար է մաշկին, դրանով նաեւ դեմքի դիմակներ են պատրաստում։ Մաղադանոսը հրաշալի հակաօքսիդանտ է, որը մարմնի բջիջները պաշտպանում է ծերացումից։ Այն նաեւ այրում է ճարպերը, կարող են սննդակարգում ավելացնել նիհարել ցանկացողները։ Մաղադանոսը մեծ քանակությամբ վիտամին է պարունակում, որի շնորհիվ շատ օգտակար է տեսողության համար։ Մաղադանոսը նաև ավելի սպիտակեցնում է ատամները, քանի որ այն պարունակում է ատամի էմալը, նրբորեն սպիտակեցնող եւ ատամներն ամրացնող օրգանիկ թթուների մեծ քանակություն։ 100 գրամ մաղադանոսը պարունակում է 5.5 միլիգրամ երկաթ, ուստի այն պարզապես անհրաժեշտ է անեմիա ունեցող մարդկանց համար, այն կօգնի բարձրացնել հեմոգլոբինը։ Քչերին է հայտնի, որ մաղադանոսը նաև օգնում է կարգավորել ճնշումը, բանն այն է, որ մաղադանոսը մեծ քանակությամբ կալիում է պարունակում, որը միզամուղային ազդեցություն ունի եւ օգնում է իջեցնել ճնշումը։ Մաղադանոսի մեջ պարունակվող վիտամինները նաև ամրապնդում են անոթները։ Մաղադանոսը նաև պայքարում է պեպենների ու մուկ բծերի դեմ։ Պեպենները եւ մաշկի մուկ բծերը հեռացնելու համար ժողովրդական բժշկությունն առաջարկում է օգտագործել մաղադանոս։ Պետք է օգտագործել մաղադանոսի լավ խաշած տերևներից ու արմատներից թրջոցներ, որոնք համապատասխան հատվածներին պետք է թողնել 30 րոպե։ Կարելի է նաև օգտագործել մաղադանոսի մանր կտրատած թարմ տերևների հյութը։ Գործընթացը պետք է շարունակել շաբաթը 2 անգամ։ Հարկ է նաև նշել, որ մաղադանոսը պահպանում է իր օգտակար միջոցների մեծամասնությունը ոչ միայն սառեցման եւ չորացման, այլև եփելու դեպքում։ Ուստի նույնիսկ ձմռան աղցանների մեջ կարելի է չորացրած մաղադանոս ավելացնել, այն ամեն դեպքում շատ օգտակար կլինի։ Սյուզաննա Նալբանդյան, Բացենյակ։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր ծրագրի վերջին հատվածն է տարեթվեր ու պատմության մեջ, թե ինչով է առանձնացել 9 նոյեմբերին։ Եվ այսպես նոյեմբերի 9-ը տարվա 312-րդ օրն է, եւ տարին ավարտվում է 52 օրից, Էդգար։ Այո։
1926 թվականին Երևանում կայանում է Զարե գեղարվեստական ֆիլմի պրեմիերան։ 1922 թվականին Միացյալ Նահանգներն իրականացնում է միջուկային փորձարկում Նևադա նահանգում։ Հենց այսօր 1985 թվականին Գարի Կասպարովը հաղթելով Անատոլի Կարպովին 22 տարեկանում դառնում է շախմատի աշխարհի 13-րդ չեմպիոնը։ Դե ազգ ենք էլի, ազգ ենք։ 1989 թվականին սկսվեց Սառը պատերազմի խորհրդանիշ Բեռլինյան պատի քանդում ավերումը։ 1994 թվականին հայտնաբերվում է Դարմշտադտիում քիմիական տարրը։ Դու կարող ես ասել Դարմշտադտիում։ Հասկանում ես, երբ որ նախորդ հատվածում ես շատ բարի հետ էի առնչվում, այս հատվածում պետք է այդ պատիժը քեզ տրվեր։ Սա փորձություն էր, որը դու պատվով հաղթարարիչ շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Այսպիսին էր այսօրվա մեր եթերը։ Մենք մաղթում ենք, որ օրվա ընթացքում դուք հասցնեք ունենալ լավ տրամադրություն, որ ձեզ այցելի միայն լավատեսությունը, հաջողությունը և իհարկե լավ տրամադրությունը։ Անշուշտ, այսօր նաև հայտնագործությունների միջազգային օրն էր և մենք պատկերացրեք, որ կարող ենք հենց մեր կյանքի բնագավառում անել փոքրիկ հայտնագործություններ, գուցե կան լարված դժվարին փոխհարաբերություններ և գուցե մենք հայտնագործենք այն ճանապարհը, որը կարող է այդ իրավիճակը հարթել կամ մի մեծ խնդիր է մեր կյանքում, մենք հայտնագործենք այն ճանապարհը, որը կարող է այդ փակուղուց դուրս բերել, այնպես որ փոքրիկ հայտնագործություններ կարող ենք անել, որը նույնպես կարող է դարձնել մեր կյանքը շատ ավելի հեշտ և երջանիկ։ Եղեք երջանիկ և մնացեք բարյավ։ Կհանդիպենք եթերում, հաջողություն։